Սիրելի այրնակիցներ, չափազանց կարևոր հարց է քննարկվում ընտրական օրենսգրքում եւ մի շարք օրենսդրական նախագծերում փոփոխությունների հարցն է։ Միանգամից ուզում եմ նախ արձանագրել, որ միանում եմ բոլոր այն պահանջներին եւ ցանկություններին, որ այս հարցը շատ ավելի լայն քննարկման անհրաժեշտություն ուներ, եւ սա եղել նաեւ մեր դիրքորոշումը, դրանով պայմանավորված մենք ի սկզբանե դեմ ենք եղել նույնիսկ առաջին դերսման այս նախագիծը օրակարգ բերելուն քվեարկելուն։ Պարոն Վարդանյանը հավանաբար կհաստատի, որ պահանջել էր մեր կողմից պահանջեր ներկայացվել, որ այս հարցը չմտնի օրակարգ լայն հանրային մասնագիտական, քաղաքական ուժերի, քաղաքացիական հասարակության, միջազգային կառույցների եւ այլ շահագրգիռ կողմերի մասնակցությամբ աշխատանքային խմբեր ձևավորվեն, բոլոր հարցերին անդրադառնան, նոր մտնենք խորհրդարան։ Չընդունվեց, մեծամասնությունը քվեարկեց առաջին դերսմամբ, բայց մենք, քանի որ կարևոր ենք համարում հարցի քննարկումը, ներգրավեցինք դեմ քվեարկելով առաջին դերսման նախագծին, ներգրավեցինք քննարկումներում։ Փաստարկը, որ բերվում էր, նա է, որ այս նախագիծը 2 տարուց ավելի քննարկվել է եւ այլն, իդրաֆտում էլ հրապարակվել, եւ հիմա ես ճիշտ ասած միջել զարմանում եմ այն միջազգային կառույցների ներկայացուցիչների կողմից այս պաթետիկ հայտարարություններից, որ աջակցել եք միշտ այս իշխանություններին ու հիմա բողոքում եք այդ գործողություններից։ Բայց այնուամենայնիվ, հիմա մենք ունենք կոնկրետ փաստ, նախագիծ, որն անցել է առաջին դերսմամբ եւ քննարկում։ Միանգամից ասեմ Տիկին Հարությունյան, որ ձեր խոսքը խեղաթյուրվեց լրատվականներում ու ներկայացվեց այնպես, որ իբր ընդդիմությունը կոնսենսուսի եկել վիճառույց հարցերի շուրջ։ Ես կընտրեմ, որպես դուք ձեր եզրափակիչ ելույթի ժամանակ նույնպես հերկեք այս բանը։ Չկա այդպիսի բան, կան կոնկրետ մի քանի սկզբունքային հարցեր, որտեղ որ եղել է համաձայնություն։ Առաջինը, որ ընտրողի, քվեարկությանը մասնակցած ընտրողի ձայնը չի կարող առհամարվել։ Դրանով պայմանավորված առաջին գործողությունը հետևյալն է, որ եթե արտակարգ կամ ռազմական դրությունը հայտարարվել է 20:00-ից հետո, ապա նախնական արդյունքների ամփոփումը անհրաժեշտություն է։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ եթե ֆինանսավորման հետ կապված հարցադրումներ կան, արդյոք կուսակցության վրա պետք է մնա այդ բեռը, որ նվիրատվությունների մասով իրենք պետք է հետևողական լինեն, թե ավելի լավ է բանկը տեղեկատվություն տրամադրի, որտեղ որ բացված է հաշվեհամարը, այստեղ եկել ենք որոշակի փող զիջումների, որպեսզի կուսակցությունների վրա բեռ չմնա, բայց իդեպ կարգավորումը, որի շուրջ քննարկում ենք, մեկ բանկ, մեկ կուսակցություն սկզբունքով, հետո մեր կողմից վերանայվել է եւ իմ առաջարկությունների փաթեթում առաջարկում ենք այդ կարգավորումը չիրացնել, որովհետեւ տեսեք, կուսակցությունները ունեն հնարավորություն վարկային միջոցներ ներգրավելու, ավանդներ ունենալու բանկերում, ըստ թե գործող օրենքի եւ բայց սրանով մենք զրկում ենք փաստորեն կուսակցությանը տարբեր բանկերից այս ծառայություններից օգտվելու, որտեղ եթե գնում են բանկին որևէ բանկում վարկ վերցնելուն, ասում են՝ իմոտի հաշիվ բացես դու, եթե այլ բանկում է բացված հաշիվը, ստացում այդ բանկից չի կարող օգտվել տվյալ կուսակցությունը։ Այսինքն այստեղ մենք ունենք խնդրահարույց նորմ եւ առաջարկում ենք, որպեսզի մնային կարգավորումը, որը կար։ Չափազանց կարևոր է, որ հիմա ռազմական եւ արտակարգ դրության ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերվել, սա էլ ասենք, որ մենք, ես մասնավորապես, պետք է ներկայացնեմ առաջարկություններ ռազմական եւ արտակարգ դրության իրավական ռեժիմների մասին օրենքի մակարդակով, փոփոխության մակարդակով, եւ ներկայացել ենք այդ առաջարկությունը, ուզում եմ նաեւ լսարանն էլ տեղեկացնել։ Մենք առաջարկում ենք, որպեսզի ընտրության օրը 00:00-ից մինչև 20:00-ն արգելվի ռազմական կամ արտակարգ դրության հայտարարումը։ Սա չի զրկում կառավարությանը ձեռնարկելու դրա իրական հիմքով պայմանավորված երկրի պաշտպանության ուղղված միջոցառումներ ձեռնարկելուց։ Ավարտից հետո կմտնի արդեն այն կարգավորումը, որի շուրջ, ինչպես նշեց պարոն Տիկին Հարությունյանը, ներողություն, որ 20:00-ից հետո հայտարարման դեպքում նախնական ամփոփումը կլինի, եւ կկասեցվեն ընտրությունները։ Ոչ մի չեղարկման մասին խոսք չկա, չի կարող լինել չեղարկում, կարող է դրանից հետո վերադարձ կատարվել կասեցումից վերսկսման եւ այդ իրավիճակով պայմանավորված իրավիճակի գնահատման, որի
դատական ստուգումը պետք է իրականացնի բացառապես համանդրական դատարանը։ Այս եւ բազմաթիվ այլ կարգավորումներ, որոնք ներկայացվել են եւ ոչ դեռևս ոչ ամբողջական են, որտեւ շատ ծավալ ունեն, կարիք ունեն լրացուցիչ քննարկման եւ մենք կոչ ենք անում բոլոր շահագրգիռ կողմերին ներգրավել նաեւ այն կուսակցություններին, որոնց ժամանակ օրինակ 21 թվականին ընդունվել է օրենսդրական մի մեծ փաթեթ եւ որն այսօր փաստի առաջ է կանգնեցվել բոլորին։ Այդ թվում նաեւ այստեղ խոսք եղավ դաշինքներով մասնակցության մի եսիմինչ ահռելի շեմերի մասին։ Ժողովուրդ, մենք եթե ուզում ենք ժողովրդավարություն մեր երկրում նաբելի համրապնդենք եւ մտածում ենք գաղապարների միավորում, ուժերի կենտրոնացում, որպես ավելի ազդեցիկ լինեն, մենք չպետք է շեմերը այնքան մեծացնենք, որ ուղղակի զրկենք այդ մարդկանց մասնակցելու հնարավորությունը, այդ քաղաքական ուժերին մասնակցելու հնարավորությունից։ Շատ են առաջարկությունները, 15 էջանոց առաջարկությունը, որ նորից եմ կրկնում, դեռ ամբողջականը չի նորից, որտեղ շատ հարցեր կան։ Իմ հորդորն է, իմ խնդրանքն է, իմ առաջարկն է, որ մենք կարողանանք այս փաթեթի վրա շատ ժամանակ ծախսել եւ աշխատել։ Հլի չհարցրեցի, ես նույնիսկ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի որպես ինստիտուտի դերակատարության մասին խոսեմ։ Պարոն Վարդանյան, դրա համար ես առաջարկում եմ մի քիչ ճկունություն հաղորդեք, էլի։ Պարոն Մինասյան, ճկունությունը հանգեցնելու է իրավական անորոշությանը, խնդրում եմ ամփոփել։ Չէ, հիմա թույլ տվեք երկու նախադասություն էլ անդրադառնամ դրան։ Տեսեք, այսօր արհեստական քրեական վարույթներ են նախաձեռնում այն անձանց նկատմամբ, որոնք նվիրատվություն են կատարել կուսակցություններին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Հիմա պայմանավորվածության միուս նորմն էլ նա է, որ մենք պայմանավորվեցինք, որ այս դրույթը քրեական օրենսգրքից պետք է համվի, այսինքն ապա քրեականացում։ Ներողությամբ խնդրում, մենք ստացել ենք վիճակագրությունը, պարոն Մինասյան, ժամանակ չենք ունեցել ձեր քննարկին, բայց ինձ թվում է սա առանձին աշխատանքային խմբով արդեն քննարկել։ Շատ լավ, բայց արդեն պայմանավորվել ենք, որ սա պետք է համվի քրեական։ Բայց ամփոփեք էլ արդեն, իրոք ամփոփեք, որովհետև հակառակ դեպքում մենք շեղվելու ենք մեր ընթացքում։ Հիմա ավարտելով խոսքս, թե ընտրությունների հետ կապված, թե կուսակցությունների գործունեության հետ կապված, այդ թվում նաև ֆինանսավորման, այդ թվում նաև 2% եւ ավելի բոլոր կուսակցությունների շեմը հաղթահարած, բոլոր կուսակցությունների նկատմամբ հավասար վերաբերմունքի մասով առաջարկություններ են ներկայացված եւ հույս ունեմ, որ թե կենտրոնական տրական հանձնաժողովը, թե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, թե արդարադատության նախարարությունը, բոլորը սպարոն Մինասյան, էլ բայց ամփոփ ենք, էլ շատ եմ խնդրում, բոլորը ակտիվ կներգրավեն այս առաջարկների քննարկման, իդեպ վերջին միտքն էլ ասեմ ու չէ այդ ընդ ու վերջին միտքն ասում, Եկին Հարությունյանը նշեց կանոնադրության հետ կապված, ավարտեմ էլի, կանոնադրության հետ կապված մեր առաջարկը հետեւյալն է, որ ընդհանրապես նման համանափակումը պետք է համվի գործող թենտրական օրենսգրքից եւ թե նաեւ այն կարգավորումից, որ բերվել է, որտեղ կուսակցությունը, եթե գրանցված է արդարադատության նախարարությունում, ինքը արդեն իրավաչափ է, որ գործում է, ավելյալ տեղեկան չէ, ինչպես նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից պահանջվող հաշվետվություններ ներկայացնելու լրացուցիչ հավաստումը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ամեն մոտ եմ խնդրում, պարոն